Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն «Ակունք» ռադիոհանդեսից։ Վեմ ռադիոկայանի եթերում Հասմիկ Գուլակյանի «Ակունք» հեղինակային ռադիոհանդեսն է։ Այսօր դուք կլսեք հետհարյուրամյա վերլուծություններ հաղորդաշարի հերթական 103 տարի անց թողարկումը։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Արցախյան շարժման հենց սկզբից Թուրքիան փորձում էր քողարկել իր անհանգիստ կեցվածքը հակամարտության նկատմամբ։ Սակայն կարճ ժամանակ անց, երբ սկսվեց պատերազմը, Ադրբեջանին օգնում էր ամեն ինչով, բացի Հայաստանի Հանրապետության դեմ ռազմական գործողություններ ծավալելուց։ Արցախը Հայաստանից չի կարելի տարանջատել։ 1993-ի ապրիլի սկզբին Քարվաճառի ազատագրումից եւ հուլիս-օգոստոսին ադրբեջանական բանակի կրած ծանր պարտություններից հետո Թուրքիան Հայաստանին սպառնում էր ռազմական ներխուժմամբ։ Բանակային 2 կորպուս եւ 2 մեքենայացված բրիգադներ բերվել էին մարտական վիճակի։ Թուրքական զինուժը վերատեղաբաշխվել էր Հայաստանի Հանրապետության հետ սահմանում, հիմնել էին դաշտային շտաբներ, զորքերը համադրել էին հնարավոր բոլոր միջոցներով։ Հիշենք, Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ նույնպես Թուրքիան վայրկյաններն էր հաշվում սովետական Հայաստանի տարածք ներխուժելու համար։ 26 դիվիզիա կազմ ու պատրաստ սպասում էր Արաքսի մյուս ափին։ Ստալինգրադի ճակատամարտի ելքը ճակատագրական եղավ նաև մեր հայրենիքի հայաբնակ մնացած այս կտորի համար։ Սա հեռավոր 1942-ին։ Իսկ 1993-ի այդ օրերի մասին Հայաստանի Հանրապետությունում Հունաստանի նախկին դեսպան Լեոնիդաս Խրիզանթոպոլոսը իր հուշերում կարևոր փաստ է արձանագրել։ Նա նշում է, որ 1993 թվականին Թուրքիան իրոք պատրաստվում էր ներխուժել Հայաստանի Հանրապետություն։ Ահա այդ պատմության մանրամասները։ Սեպտեմբերին Ռուսաստանի Դաշնության նախագահ Բորիս Ելցինը լուծարում է խորհրդարանը, ի պատասխան որի խորհրդարանը պաշտոնազրկում է նրան։ Ստեղծվում է շախմատի լեզվով ասած պատային վիճակ, որը հոկտեմբերի 3-ին հանգեցնում է արյունահեղ բախման։ Ռուսաստանի խորհրդարանի այն ժամանակ Գերագույն խորհրդի նախագահ Ռուսլան Խասբուլատովը, ազգությամբ չեչեն, գաղտնի համաձայնության էր եկել Թուրքիայի վարչապետ Թանսու Չիլլերի հետ, որ եթե ինքը կարողանա դիմակայել Ելցինին, ռուսական սահմանապահ զորքերը կհանի Կովկասից եւ թույլ կտա Թուրքիային սահմանափակ ներխուժումներ կատարել Հայաստանի Հանրապետություն իբր քրդական հարցի պատրվակով։ Հուշագրության մեջ Լեոնիդաս Խրիզանթոպոլոսը հավաստում է թուրքական բանակի տեղաշարժերը սահմանային գծում։ Մեր երկրի վրա Թուրքիայի հավանական հարձակման գաղտնի տեղեկությունը նա ստացել է նաև Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպաններ Ֆրանս Դարտինգից եւ Հաժի Գելմորից։ Նույն այդ 1993-ից Թուրքիան շրջափակել է Հայաստանի Հանրապետությունը, որը պատերազմական ժամանակների մարտավարության արտահայտություն է։ Պատմական այս էքսկուրսն ամենևին էլ ինքնանպատակ չէ։ Պատմությունը ճշգրիտ գիտություն է սովորել ցանկացողների համար։ Ուրեմն փորձենք Թուրքիայի պատմության վերջին հարյուրամյակի օրինակով քննել այդ երկրի վարած քաղաքականությունը հայկական հարցում։ Բայց քանի որ հայկական հարցը զուտ հայկական հարց չէ, հարկավոր է պարզաբանել, թե մեծ եղեռնից հետո 103 տարվա ընթացքում ինչ քաղաքականություն է վարել իր երկրում այս կայսրությունը ազգային հարցում։ Թեման պարզաբանելու համար մեր ձայնասրահ ենք հրավիրել ռազմական պատմաբան Ռաֆայել Թադևոսյանին։ Բարև ձեզ, պարոն Թադևոսյան։ Բարև ձեզ, Տեկին Հասմիկ։ Ձեր 10 հարց եւ 9 պատասխան ցեղասպանագիտական ուսումնասիրության մեջ անդրադարձել եք բավական ցավոտ հարցերի, որոնցից մեկն էլ վերաբերում է ցեղասպան պետության մոլագար մտքին, օտար արտահայտությամբ իդեա ֆիքսին, գենետիկ հայատյացությանը։ Օսմանյան կայսրության իրավահաջորդ Թուրքիայի Հանրապետությունն արդյոք հրաժարվել է հայ ժողովրդի հանդեպ նոր ցեղասպանություն իրականացնելու գաղափարից։ Այլ կերպ ասած, իր համար միջազգային նպաստավոր պայմանների դեպքում Թուրքիան չի փորձի արդյոք նոր քայլեր ձեռնարկել վերջնականապես ազատվելու համար արդեն 1.5 դար իր կոկորտում խորը խրված եւ իրեն տանջող հայկական հարցից։ Այս հարցին կանդրադառնանք մեր զրույցի ավարտին որպես ամփոփում։ Իսկ այժմ խոսենք այն մասին, թե վերջին 1 դարում Թուրքիան ինչ քաղաքականություն է վարում իր այլազգի քաղաքացիների, քրդերի, հույների, հայերի, մյուսների նկատմամբ։ Սկսենք այդ երկրի սահմանադրությունից։ Իդեպ, Հանրապետական Թուրքիան 3 սահմանադրություն է ընդունել։ Վերջին սահմանադրության 66-րդ հոդվածը հռչակում է. Թուրք է յուրաքանչյուր ոք, ով Թուրքիայի քաղաքացիություն ունի։
Խնդրեմ։ Անմիջապես ասեմ, որ այդ ամենը, ձեր ասած, տակտիկական առումով աղադրիչներն են այն իդեաֆիքսի, որ Թուրքիան հստակ ավելի ասենք, չի հրաժարվել հայոց ցեղասպանությունը մինչև իր տրամաբանական վախճանին հասցնելու մտքից, այսինքն ընդհանրապես վերացնելու Հայաստան հայ ժողովուրդ հասկացությունները։ Մնացած ամեն ինչ տեղավորում է դրա մեջ։ Դրա տակտիկական բաղադրիչներից մեկը իրավական եւ տեսական առումներով 3 սահմանադրություններն են Թուրքիայի Հանրապետության 1924, 1961, 82 թվականների սահմանադրությունները։ 3 սահմանադրությունները ձևով են միայն տարբեր, բովանդակությամբ կրկնում են մեկը մյուսին։ Փաթեթավորումը գնալով ավելի այսպես կատարելագործվել է ավելի դեմոկրատական, ավելի եվրոպական։ Հիմքում նրա ինչն է մնացել, այսպես ելակետը։ Ելակետը հետևյալն է. ես մեջ բերեմ 1925 թվականին Իսմետ İnönü'ի մի թևավոր արտահայտություններից մեկը Իսմետ İnönü'n թիվ 1-ն էր Քեմալ Աթաթուրքի գործակիցներից։ Պետության մեջ թիվ 1-ը Քեմալ Աթաթուրքն էր, երկրորդը Իսմետ İnönü'n, եւ նրանից ժառանգեց երկրի ղեկավարությունը։ 38 թվականին ոչ եւս եղավ Քեմալ Աթաթուրքը, պրեզիդենտ դարձավ Իսմետ İnönü'n։ Ուրեմն այս մարդը 1925-ին Թուրք-հունական պատերազմի ավարտից հետո 22-ին ավարտվեց պատերազմը, 23-ին Լոզանի պայմանագիրը, 25-ին նա մի շատ հետաքրքիր եւ շատ խոսող արտահայտություն է հեղինակել, որ ազգայնականությունը մեր գործունեության հիմնաքարն է եւ մենք պետք է թուրքացնենք բոլոր նրանց, ովքեր ապրում են այս երկրում։ Ինչպես ասում են, ասված է շատ գեղեցիկ, շատ պարզ, շատ հասկանալի լեզվով, գեղեցիկ թուրքական առումով գեղեցիկ։ Այստեղ ես կուզենայի լրացում կատարել, նրա ասվածի մեջ կարելի ազգայնականությունը լիովին փոխարինել ֆաշիզմով, որ ֆաշիզմը մեր գործունեության հիմնաքարն է։ Եվ այստեղ մի անդրադարձ մեր պատմագրությանը եւ պատմագիտությանը, որպիսի Եվրոպայի պատմության վերաբերող հարցերում, համաշխարհային պատմության եւ այլն, դպրոցներում բուհերում միայն հայոց պատմություն չի անցնում, ենք նաեւ ընդհանուր պատմություն։ Այնտեղ անպայմանորեն մի սրբագրում կատարվի, որ Եվրոպայում առաջին ֆաշիստական պետությունը Իտալիան չէ, Բենիտո Մուսոլինի Իտալիան չէ, որտեղ նա 1922-ին զավթեց իշխանությունը։ Առաջին ֆաշիստական պետությունը ամենայն իրավունքով համարվում է Քեմալական Թուրքիան։ Մինչև Մուսոլինիի իշխանության գալը արդեն եւ սևագիր եւ մաքրագիր վիճակում թուրքական ֆաշիստական հանրապետությունը պատրաստ էր Քեմալ Աթաթուրքի դե ֆակտո 1919-ին, իսկ դրանից հետո 1920-21 նրանք մղեցին մի քանի պատերազմներ, ջարդեցին նախ հանրապետական Հայաստանը, հետո Հունաստանին ծնկի բերեցին եւ այդ ընթացքում իրականացրեցին մի շարք ցեղասպանություններ։ Հայկական ցեղասպանության որ երրորդ փուլը, հունական ցեղասպանության երկրորդ, երրորդ փուլը եւ դրանից անմիջապես հետո հենց նույն 1925-ին անդրադարձան երեկվա իրենց դաշնակիցներին, քրդերին։ Սա, ինչպես ասում են, լրացուցիչ։ 1924 թվականից սկսած նրանց մոտ ասացինք, որ իդեաֆիքսը մյուս բոլոր ժողովուրդներին թուրքացնելն էր։ Այդ ձեր բերած երկու հոդվածներում այնտեղ շատ պարզ ասված է, որ թուրքերենը ոչ թե պետական լեզու է, թուրքերենը դա մայրենի լեզու է այդ երկրի բոլոր բնակիչների համար, տարբերությունը հսկայական է։ Ներեցեք թույլ տվեք ես մեջ բերեմ Սահմանադրության 42-րդ հոդվածը։ Այո։ Ձեր ասածը այն է. որևէ այլ լեզու քան թուրքերենը չի կարելի կրթական եւ ուսումնական հաստատություններում ուսուցանել որպես մայրենի լեզու Թուրքիայի քաղաքացիներին։ Շատ պարզ է ասված, արտաքինից միգուցե ասեն դե ինչ կա, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում անգլերենն է, Ռուսաստանում ռուսերենը, չէ, տարբերությունը վիթխարի է։ Այնտեղ պետական լեզու է հռչակված, ասենք Ռուսաստանյան Ֆեդերացիայում ռուսերենը, բայց ռուսերենը մայրենի լեզու չէ ուկրաինացիների, թաթարների, ուդմուրտների, ամեն մեկը կարող է ունենալ եւ ունենել
հայերիցը սկսած Մոսկվայում մի հայկական դպրոց կա, որտեղ ուրեմն հայերենն է ուսուցանվում, հայոց լեզու գրականություն, պատմություն, մայրենի լեզուն հայերենն է, մայրենի լեզուն ասենք թաթարերենն է, մայրենի լեզուն ուկրաիներենն է, պետական լեզուն ռուսերենն է, իսկ Թուրքիայի պարագայում նրանք այդ լեզուն համարում են ոչ միայն պետական, այլ նաև մայրենի։ Սա ինչ է ասում։ Այսինքն մայրենի մի լեզու պետք է լինի, դա թուրքերենն է, ովքեր համաձայն չեն, նրանց հետ մենք կվարվենք մեր գիտած, մեր իմացած ձևով։ Պետական լեզուն մայրենի կարող է լինել միայն էթնիկ միատարր երկրում։ Այո, էթնիկ միատար երկրում։ Հենց այդ հոդվածը հուշում է, որ եթե էթնիկ միատարել չենք, ապա մեր փարոսը այդպիսին դառնալն է։ 10 տարի հետո, թե 20 տարի հետո մենք կդառնանք էթնիկ միատար։ Մյուս հոդվածը վերաբերում է նրան, որ Թուրքիան ամբողջ աշխարհին իլուր հայտարարում է, որ մենք մեկ ազգ ենք, Թուրքիայում բնակվող ամեն մի քաղաքացի թուրք է։ Տեսեք, սա շատ կարևոր է։ Այսինքն կա բազմազգ այդ բնակչության գաղափարը եւ կա թուրք ազգի ներկայացուցիչ լինելու գաղափարը։ Այնտեղի հայը հռչակում է թուրք։ Այդ ինչպես։ Քուրդը հռչակում է թուրք, ասորին թուրք, արաբը թուրք, ներկա Թուրքիան էլ որքան ցեղասպանություններ իրականացրել են, դրանով հանդերձ բազմազգ պետություն է իրենից ներկայացնում։ Բայց նրանք ասում են, որ այդտեղ բնակվող բոլոր քաղաքացիները թուրքեր են։ Այս էլ մյուս թուրքական մոտեցումը տարբերակը դեմոկրատիայի։ Այդ աքսիոմայի հեղինակը Քեմալ Աթաթուրքն է, որպես կարգախոս նա այսպես ձևակերպեց. Երանի նրան, ով իրեն թուրք է համարում։ Այո, Քեմալ Աթաթուրքը իր հերթին, Իսմետ Ինոնյուն իր հերթին, մյուսները իրենց հերթին, Գյոկալպը եւ այլն, տարբեր ձևերով, տարբեր ժամանակներում, տարբեր բեմերից նույն գաղափարն են ձևակերպել, այդ գաղափարը մինչև օրս կենսունակ է, բացարձակապես ոչ մի միլիմետր ետ չի նահանջել եւ այդ կենսունակության հիմքում ընկած է պանթուրքիզմի գաղափարը։ Պարոն Տադևոսյան, սահմանադրությունը որևէ երկրի գերագույն օրենքն է։ Թուրքիայում մեր նշած այդ հոդվածները համալրվում են նաև քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով, օրինակ ամենահայտնին տխրահարչակ 301-րդ հոդվածն է թրքության վարկաբեկման մասին։ Մինչև ձեր հարցին պատասխանելը մի փոքր անդրադարձ, որպեսզի չասեն թե Արցախյան ազատամարտը շրջանցեցին, այստեղ ես մի բան կուզենայի ասել։ Այո, ես վերահաստատում եմ ձեր ասածը 1993 թվականին մեր խոշոր ռազմական հաղթանակների արդյունքում Քարվաճառի ազատագրումը եւ այնուհետեւ Արցախի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հարակից մյուս արցախյան հողերի ազատագրման հետ միաժամանակ Թուրքիայում շովինիստական ֆաշիստական ալիք բարձրացավ, որ նրանք պարզապես, ինչպես ասում են, երախները բաց սպասում էին հարմար պահին։ Մեծ քանակությամբ զորքեր կուտակվեցին, հիմնականում երրորդ բանակն է, դա միշտ եղել եւ մնում է, դե երրորդ բանակը դա հայ-թուրքական եւ վրաց-թուրքական, բայց երրորդ բանակը բռունցք դարձած գրեթե ամբողջությամբ կուտակվեց Ախուրյանի եւ Արաքսի ափերին։ Եվ այստեղ Ռուսաստանի հայտարարությունը, ինչպես ասում են, խելքի բերեց, սառը ցնցուղի դեր կատարեց թուրքերի համար։ Այդ հայտարարությունը հետեւյալն էր. եթե ուզում եք երրորդ համաշխարհային պատերազմ, խնդրեմ սկսեք։ Իսկ երրորդ համաշխարհայինի տակ հասկացում է, որ նաև Թուրքիան կմասնակցի, իսկ թե ռուսների հետ ինչով է ավարտվում բաց առճակատումը մարտի դաշտում, թուրքերը հասկացան դա։ Բայց կարևորը սա չէր, կարևորը հետևյալն է. այդ հայտարարությունը արվեց միայն ռուսների կողմից, Ռուսաստանի կողմից, իսկ ԱՄՆ, իսկ հայասեր Ֆրանսիան, իսկ Մեծ Բրիտանիան նրանք լռում էին, այլ կերպ ասած թուրքական յաթաղանը օրը ցերեկով նրանց լուր հայացքների տակ բարձրացել էր եւ իջնելու էր մեր գլխին։ ՆԱՏՕ-ն, ԱՄՆ, Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան, նաեւ Գերմանիան պարտված պետություն է, բայց այնուամենայնիվ ռազմական առումով ամեն ինչ կարող էին անել։ Եթե ոչ հարվածել Թուրքիային, օգնել մեզ հայերիս, բացարձակապես նրանց սառը անտարբեր հայացքի տակ թուրքական յաթաղանը բարձրացել էր մեր գլխին եւ նրանք սուսուփուս իջեցրին ռուսների այդ հայտարարությունից հետո։ Սա ինչպես ասում են, իմիջի այլոց եւ իլուր մեր բոլոր արևմտամետ տոլերանտիզմի, դեմոկրատիզմի եւ մյուս բոլոր սիրահարներին։ Ինչով եք բացատրում Ռուսաստանի այդ հայտարարությունը, ինչով եք բացատրում նրա այդ դիրքորոշումը։ Ռուսաստանի հայտարարությունը շատ պարզ է,
Ճիշտ է, Ելցինը այնքան էլ ազգային քաղաքականություն չէր վարում Ռուսաստանի շահերից բխող, բայց այնուամենայնիվ կան ֆունդամենտալ այնտեղ բաներ, որ նույնիսկ Ելցինի նման ապաշնոր եւ ես կասեի նաեւ ապիկար ղեկավարը թող այդպես չհնչի տարօրինակ, որովհետև Ռուսաստանը այն ինչ տնտեսականից մինչև ռազմաքաղաքական վերականգնում է, դա Գորբաչովի եւ հատկապես Ելցինի ավերակներն են վերականգնում։ Այնպիսի ժառանգություն են նրանք թողել ներկա ղեկավարությանը, որ ծանոթ որևէ մեկի համար սարսափելի է։ Այլ կերպ ասած, Հայաստանը միշտ պետք է լինի առաջավոր ամրությունը։ Ես դա վիրավորական չեմ համարում, բոլոր պետությունները ունեն եւ բոլոր փոքր պետությունները ինչ որ ձևով համաշխարհային քաղաքականության մեջ գտնվում են այս կամ այն պետության ֆարվատերում։ Սա աքսիոմաներից մեկն է եւ գավառական մտածելակերպ ունեցողները ինչ որ բարերից, բարիկներից, թող ինչպես ասում են, իրենց բաց չզգան։ Ռուսաստանը եղել եւ կա երկու ոտքով Անդրկովկասում կանգնած։ Վրաստանից հեռացավ, բայց Վրաստանը դրա համար շատ թանկ վճարեց, Ադրբեջանից հեռացավ, Հայաստանում նրանք կանգնած են, լավ իմանալով, որ Մերձավոր Արևելքի նման խառնարանում, որը երբեք չի հանդարտվում, նույնիսկ համաշխարհային պատերազմների ընթացքում դրանցից հետո, այստեղ պետք է մի ուժեղ հենակետ, այդ ուժեղ հենակետը եղել եւ մնում է Հայաստանը։ Ռուսները դա շատ լավ են հասկանում։ Անցնենք Թուրքիայի վարած ազգային քաղաքականությանը իր երկրում վերջին 100-ամյակի ընթացքում։ Այնտեղ ապրում են բազմաթիվ ժողովուրդներ, ամենախոշոր փոքրամասնությունները քրդերն են, հետո հավանաբար հույները, հայերը եւ այլն։ Սկսենք թուրք-քրդական առճակատումներից։ Թուրքիան եղել եւ մնում է բազմազգ, բազմալեզու, բայց այնուամենայնիվ միատարրությունը ռեալ նայենք իրերին 1919-22 թվականների հույն թուրքական պատերազմից հետո զգալիորեն աճել է։ Թուրքիան այն բազմերանգ պետությունը չէր, ինչ որ էր առաջին համաշխարհայինից առաջ, ոչ, նրանք կազմակերպելով հայկական, հունական, ասորական ցեղասպանությունները զգալիորեն ցեմենտեցին այդ պետությունը եւ ես ուզում եմ մի միտք արտահայտել, որ շատերը թուրքական հանրապետության հիմնադիր համարում են Քեմալ Աթաթուրքին, դա առաջին հայացքից ավելի խորը նայելով այդ հանրապետության հիմնադիրներ ես այնուամենայնիվ կհամարեի երիտթուրքական եռյակին Իհարկե Էնվեր Թալյատ Ջեմալ, ինչու, որովհետև չլիներ նրանց արածը, այսինքն այդ ցեղասպանությունները չլինեին, Թուրքիայում կոնկրետ մեր վերաբերյալ մնար արևմտահայությունը 3 միլիոն կամ 2 միլիոն, թեկուզ եւ 1 միլիոն, թուրքական հանրապետությունը երևի չէր կարող ստեղծվել, ոչ թե երևի հաստատ չէր կարող ստեղծվել։ Եվ Քեմալ Աթաթուրքն էլ չէր կարողանա այդքան հանգիստ ռազմական հաղթանակներ տոնել։ Այո, այստեղ այնքան նրա դիվանագիտական, ռազմական, ներքաղաքական, շատ ուժեղ, շատ գրագետ քայլերը չեն, որքան իրողությունը, որ Թուրքիան նա ժառանգեց նախորդից երիտթուրքերից, այն Թուրքիան, որը ազգային առումով շատ ավելի միատարր էր, այսինքն այն երկաթ բետոնե հիմքը, որի վրա բարձրացավ թուրքական հանրապետությունը իրավահաջորդ Օսմանյան կայսրության, այդ երկաթ բետոնե հիմքը տրված էր երիտթուրքերի կողմից, չլիներ այդ հիմքը, չէր լինի նաև Թուրքիայի հանրապետությունը։ Հիմա ավելի կոնկրետ Եղել է ցեղասպանություն, սա գիտենք, անցել է 100 տարի։ Արդյոք այդ ցեղասպանության վտանգը վերացել է։ Մեր պարագայում, հայերիս պարագայում, ես գտնում եմ եւ ոչ միայն ես, որ չի վերացել։ Սովորաբար աքսիոմայի ճշմարտություն ստացած բանաձևը հետեւյալն է, որ եթե հայկական ցեղասպանությունը ընդունվեր ամբողջ աշխարհում եւ այլն դատապարտվեր Թուրքիան ընդուներ, չէր լինի հոլոկոստը եւ մյուս ցեղասպանությունները։ Տեսեք հայերի ցեղասպանությունը չդատապարտվեց եւ դրան հետեւեց հրեական ցեղասպանությունը։ Այստեղ մենք մի տեսակ վրիպում ենք թույլ տալիս, շատ կարեւոր ստրատեգիական վրիպում։ Ախր ինչու այդ պատմության դասերը ուրիշի վրա ենք չափում եւ ձևում։ Այդ ցեղասպանությունը չընդունելը հենց մեզ է նաեւ առաջին հերթին վերաբերում։ Հոլոկոստը մի կողմ։ Ճիշտ է, ժողովուրդ են, ջարդվել են, ես չգիտեմ քանի միլիոն, ինչ պարագայում, երևի ցեղասպանություն է, երևին ես
Դիտավորյալ եմ ասում, քանի դեռ նրանք չեն ընդունել Իսրայել պետությունը հայոց ցեղասպանությունը եւ բոլոր հնարավոր ու անհնար միջոցներով խոչընդոտում են դրան, մեր կողմից կոնկրետ ես իմ բառերի տերն եմ, ես այդ երևի կասեմ, երևի եղել է հոլոկոստ, երևի եղել է ցեղասպանություն եւ երևի 6 միլիոնը ուռճացված է։ Այ երբ ընդունեն, մենք էլ գիտական առումով ավելի կոռեկտ կլինենք, ավելի քաղաքակիրթ։ Միայն այսպես եւ ոչ այլ կերպ։ Հիմա գանք թուրքական նորածին հանրապետությանը։ Թուրքական նորածին հանրապետությունը իր բեմելը զուգորդեց եւս երկու ցեղասպանություններով։ Ասորիներին շարքից հանել էին 15-16 թվականներին եւ 1918-ին, պետք էր գործը մինչեւ վերջ հասցնել հայերի եւ հույների պարագայում։ Այս երկուսից առավել թույլ կողմը, թույլ օղակը Հայաստանն էր, 1920 թվականին սանձազերծվեց թուրքական պետությունը դեռևս միջազգային իրավունքի սուբյեկտ չէր, նա ճանաչված էր ընդամենը մեկ պետության կողմից։ Մի այլ միջազգային գիշատ չի, որը դարձյալ ընդունված չէր բոլշևիկյան սովետական Ռուսաստանի կողմից։ Եվ միջազգային արենան մտած այս երկու բորենիները իրար հետ հաշտության եկան Հայաստանի հաշվին։ Խորհրդային Ռուսաստանի զենք, ոսկի, մասնագետներ տրվեցին Թուրքիային եւ անդունդի եզրին կանգնած Թուրքիան ստացավ երկրորդ շնչառությունը, ջարդեց Հայաստանի, վերցրեց նրա կեսը, մի խոսքով սա ծանոթ պատմություն է։ 1919-ին սկսվեց հույն-թուրքական պատերազմը, հույները ազատագրեցին Սևրի պայմանագրով Զմյուռնյան իրենց էր տրվում, Իզմիրը ներկայիս, նրանք զորքեր ափանեցին Զմյուռնյայում։ Իմիջայլոց Զմյուռնյան ոչ միայն հունական աշխարհի Հելադայի լայն առումով խոշորագույն կենտրոններից մեկն էր, մշակութային, քաղաքական բոլոր առումներով, այլ նաև Օսմանյան կայսրության երկրորդ հենակետն էր։ Անկարան դա գյուղաքաղաք էր, Ստամբուլից հետո երկրորդ ֆինանսատնտեսական միջնաբերդը դա Զմյուռնյան էր, Իզմիրն էր։ Այսա հույները գտան, որ ժամանակն է, եթե պայմանագրով պետք է իրենց անցնի, Սևրը իհարկե հետո եղավ, բայց արդեն բանակցություններ կան եւ պարզ էր, որ Զմյուռնյան 100%-ով պետք է կազմի Հելադայի մաս։ Նրանք ապ դուրս եկան։ Նույն մայիսին, երբ հունական զորքերը մտան Զմյուռնիա, մի շատ կարևոր, ճիշտ է, առաջին հայացքից աննկատելու իրադարձություն եղավ։ Քեմալ Աթաթուրքը Ստամբուլից իբր օսմանյան բանակը հրահանգավորելու, ստուգելու նպատակով Ստամբուլի ժամանած Սամսուն։ Այս սա է համարվում քեմալական Թուրքիայի, ինչպես ասում են, առաջին ակտը, ազգի փրկիչը եկավ Սամսուն, հետագայում եղան տարբեր համագումարներ, Սվասի համագումարը, Էրզրումի, օր առ օր, շաբաթ առ շաբաթ ոտքի էր կանգնում նոր թուրքական պետականությունը, Թուրքիայի հանրապետություն կոչված Քեմալ Աթաթուրքի ղեկավարությամբ։ Ոմանք կասեն, մերկապարանոց նման հայտարարություն արժի անել, որ թուրքերը առաջին հերթին պատրաստվում են գործը հասցնել Վաղճանին հայերիս հանդեպ, երկրորդ ցեղասպանությամբ, որովհետեւ դա մերկապարանոց հայտարարություն չհնչի, նայում ենք Թուրքիայի հանրապետության պատմությանը երկու առումներով։ Այդ հանրապետությունը իր գոյության ընթացքում հայերից զատ այլ ցեղասպանություններ կամ ցեղասպանական գործողություններ դրան մոտ իրականացրել է թե ոչ, եւ երկրորդ կոնկրետ մեր հայերից պարագայում։ Եվ այստեղ դրական պատասխան կարող է լինել, ինչու, որովհետև պատմական փաստեր են։ Պատմական փաստերը կամ ընդունում են, կամ չեն ընդունում եւ հայտնվում են ծիծաղելի վիճակում։ Կոնկրետ հույների վերաբերյալ 1919-22 թվականներին եղավ լայնամասշտաբ հույն-թուրքական պատերազմ, որտեղ սկզբում հաղթանակը հույների կողմում էր, հետագայում շնորհիվ Խորհրդային Ռուսաստանի Հունաստանը ջախջախվեց։ Հունական բանակը պարզապես շպրտեցին ծովը, եւ Զմյուռնիայի գրավման ժամանակ ահավոր նախճիր տեղի ունեցավ։ Նաև հայեր բավականաչափ դժվարեցին։ Նաև հայեր, այո, Անկարայի մատույցներին էր հասել հունական բանակը, բայց ոչ միայն Խորհրդային Ռուսաստանի օգնության, այլ նաև Անտանտի անգործունեության։ Ճիշտ է, Անգլիան օգնում էր բավական զենքով, փողով, մյուս մասնագետներով, բայց այնտեղ մնում էր Ֆրանսիան մեկ եւ հետո նա միայն օգնում էր։ Վիթխարի անգլիական նավատորմը, Վիթխարի անգլիական հզոր ուժերը ընդամենը դիտողի տերում էին։ Այնուհետև դրանից հետո գանք մեկ այլ էթնոսի թուրքական հանրապետության քրդերին, երբ վերացավ թուրք-քրդական միասնությունը ցեմենտող ուժը, այդ ցեմենտող ուժը մենք հայերս ենք։
Քանի մենք կայինք, նրանք ուսուսի դաշնակիցներ էին։ Հենց մեջտեղից դուրս եկավ հոշոտվելու, թալանվելու այդ սուբյեկտը հայ ժողովուրդը, նրանք դարձան թշնամիներ։ Հոշոտելու, թալանելու որևէ մի այլ բան չկար։ Կրտսեր եղբայրը այսպես շատ խորտ սկսեց նայել իր ավակ եղբորը, դրանք քրդերն են, թե բա մենք ինչ ստացանք այս ամենի արդյունքում։ Հայերին ջարդեցինք 15 թվականին լավ, 1918-ին շատ ակտիվ մասնակցություն ունեցանք, 1920-ին դարձյալ ակտիվ մասնակցություն, թուրք-հունական պատերազմում դարձյալ շատ ակտիվ, արդյունքում մենք ինքնավարություն էինք ուզում բացարձակապես, ինչպես ասում են, դրա նշույլն էլ չստացանք, եւ նրանց առաջին սթափեցումը տեղի ունեցավ 1925-ին։ Ներեցեք, ձեզ ընդհատում եմ, պարոն Թադևոսյան, կուզեի մեր ունկնդիրներին հիշեցման կարգով ասել, որ դեռևս 19-րդ դարի վերջերին, երբ ֆիդայական շարժումը բավական թափ էր առել, հայ քաղաքական շրջանակների ղեկավարները դիմել են քրդերին, փորձելով նրանց հետ դաշնակցել Թուրքիայի դեմ պայքարում։ Քրդերը ոչ միայն մերժեցին, այլև իսկապես մահաբեր գործիք դարձան Թուրքիայի ձեռքում ընդդեմ հայերի։ Հիմա եկել է նրանց հատուցման եւ պատասխան տալու ժամանակը, հերթը իրենցն է։ Ես չէի ասի, որ մեր կողմից պետք է ավելի շատ ջանքեր, չէ, դա պարզապես պորոտախոսություն չասեմ, զուտ տեսական մտավարժանքներ կլինի, արվել է հնարավորը, արվել է մաքսիմալը, նման դեպքեր կան դրվագներ հայ-քրդական միասնության եւ այլն, բայց դրա կողքին կային այնպիսի օբյեկտիվ զորեղ գործոններ, որոնք անհնար էին դարձնում այդ միությունը, միասնությունը հայ-քրդական թուրքերի դեմ։ Դրանցից ամենազորեղը թերևս կրոնն էր։ Հայերը քրիստոնյաներ էին, նրանք մահմեդական էին։ Իսկ մահմեդականների մոտ այն էլ քրդերի պարագայում, այն էլ նրանց ազգային ինքնագիտակցության լրիվ կամ գրեթե լրիվ բացակայության պայմաններում կրոնը զբաղեցնում էր ամեն ինչ։ Ինչպես եղավ, որ քրդերը ինքնագիտակցության եկան, այսինքն սկսեցին ազգային ինքնագիտակցություն ձեռք բերել։ Դե ամենաբութ սուբյեկտը նույնիսկ մտավոր առումով քաղաքական եւ այլն ժամանակը իրենը վերցնում է այնուամենայնիվ։ Ես թվարկեցի, նրանք բութ գործիք էին, յաթաղան էին, իմիջիայլոց այդ գենոցիդի պարագայում ես չգիտեմ, պետք է մի հատուկ ուսումնասիրություն, թե հայերի 1.5-2 միլիոնի որ մասն է բաժին ընկնում քրդերին, թող ռադիոլսողների ինձ, եւ որ փայաբաժինը թուրքերին։ Ինձ թվում է քրդական փայաբաժինը ավելի մեծ է։ Ինչու? Որովհետև ամենահոծ հայությունը դա Բաղեշի, Մուշ, Սասուն եւ Վասպուրականի հայությունն էր, որտեղ վխտում էր, որտեղ շատ մեծ քրդություն կար եւ այդ աշիրետների միջոցով իրականացվեց։ Թուրքական բանակը հիմնականում ռազմաճակատում էր, պահում էր ռուսներին, իսկ ոստիկանական ուժերով հնարավոր չէր նման լայնածավալ գործողություն իրականացնել։ Քրդերը տեսան, որ հայերին ջարդեցին, ոչինչ չստացան։ Ճիշտ է, թալան ստացան։ Այնուհետև նրանք 18 թվականի հայ-թուրքական պատերազմում ուսուսի տված արշավեցին արևելյան Հայաստան, Անդրկովկաս, ոչինչ չստացան։ Այնուհետև 20 թվականին էլի արշավեցին Կարաբեկիր Փաշայի պատերազմ Հայաստանի դեմ սանձազերծված եւ վերջապես հույն-թուրքական պատերազմում քրդական լավ այրուձին Հեծելազորը իր դերը խաղաց։ Թուրքերն էլ բաց չեն Հեծելազորում, բայց քրդերը քանակություն էին արդեն, որտեղ որակ չունես, այս աշխարհում դիմանալու համար պետք է քանակ ունենաս, իսկ քրդերը քանակ ունեին։ Առաջին սթափեցումը եղավ 1925-ին, ճնշվեց, հետո 30-31-ին էլի ճնշվեց։ Առավել հզորի 1937-38 Դերսիմում։ Դերսիմը դա քրդերի Սասունն էր։ Այսպես ավելի ճիշտ է ասել, որպեսզի Սասունը միշտ լինի թուրքերի ականջին անհաճո, այդ բառը միշտ պետք է հնչի հայկական Սասուն։ Դերսիմում արդեն թուրքերը, ինչպես ասում են, տեմառան պատին, նրանք միայն ավիացիայի, տանկերի, հրետանու օգնությամբ կարողացան ճնշել Դերսիմի ապստամբությունը։ Դարձյալ բավական հայեր տուժեցին։ Որովհետև 1915-16-ին քրդերի մի մասը բավական լավ էր տրամադրված դեպի մեզ եւ հայերի փրկությունը համարում էր ոչ միայն ռուսական ռազմաճակատը անցնելը կամ ֆրանս-անգլիական նավերով ուրեմն անցնելը դաշնակից երկրներ, այլ հատկապես Դերսիմ ընկնելը։ Դերսիմում հավաքվել էին տասնյակ հազարավոր հայեր, որոնց քրդերը
չեն սպանում, կյանք են շնորհում, ճիշտ է, մի կտոր հացի համար եւ այլն աշխատանքներ էին կատարում, ստրկական թե նորմալ աշխատանք, բայց տասնյակ հազարավոր հայեր կային։ Բնականաբար պահը եկել էր եւ թուրքերը մեծ հաճույքով քրդերի հետ միասին ջարդեցին նաեւ հայերին։ Դերսի մի կոտորած են, դա նաեւ հայերի կոտորած էր, բայց ցավոք բացակայում է վիճակագրությունը։ Եվ վերջապես 1980-ական թվականներին, սա կարելի է մեր օրերը համարել, արդեն քրդերը ինքնագիտակցության բնագավառում բավական մեծ նվաճումներ ունեին, կուսակցություն ունեին, քրդական աշխատավորական կուսակցությունը կամ ՔԲԿ-ն, քրդական բանվորական կուսակցությունը։ Սա արդեն 1-2 տարի չէր։ Այդ պատերազմը ձգվեց երկար տարիներ եւ այդպես էլ վերջնական ավարտ չունեցավ։ ՔԲԿ-ի մարտական ջոկատները պարտվելով Թուրքիայում հիմնականում նահանջեցին Իրաք, մասամբ նաեւ Սիրիա, եւ իրենց հայացքի առաջ մշտապես ունեն Թուրքիա մտնելու եւ իրենց քրդական շրջանները եւ այն շրջանները, որոնք արևմտյան Հայաստան են, բայց իրենք արդեն Քուրդիստան են վերանվանել, վերականգնել դրան տիրանալը։ Քրդերի ցեղասպանությունը մյուս տեղում։ Սա պատերազմների պարագայում, հիմա կասեք, դե պատերազմ է, պատերազմում ինչպես պատերազմում ֆրանսիացիներն են ասում, սակայն ոչ պատերազմական դրվագներ էլ կան, որոնք շատ բան են ասում, դրանցից ընդամենը մեկը 1953 թվականին լրանում էր Ստամբուլի գրավման կամ անկման ում կողմից որ հույների պարագայում անկման թուրքերի կողմից գրավման 500-ամյակը Կոստանդնուպոլսի։ Այո, Կոստանդնուպոլսի 1453 թվական մայիսի 29-ը սա ցնծությամբ է նշվում ամբողջ թրքության կողմից, ես ասում եմ ոչ միայն թուրքերի թրքությունը շատ ավելի լայն հասկացություն է եւ հիմա կանրադառնանք եւ թիվ 1 սև օրն է հելենական աշխարհի կողմից Հելադայի հունական աշխարհի կողմից 500 տարի էր անցել բա մի հատ կարգին չնշեին իսկ այդ մի կարգինը թուրքերի կողմից մի հատ նոր ջարդ այսպես ասած երկրորդ ազատագրումը թատերական ներկայացումը դա արվեց երկար մանեկան 1955 թվականին կտան առիթը, դե առիթ էր պետք, խո չէին ասի հույներին ուզում ենք ջարդել, ջարդում ենք, վերջ։ Այդ առիթը եղավ այն, որ Սալոնիկում իբր լուր տարածվեց, որ Քեմալ Աթաթուրքի տուն-թանգարանը քանդում են հույները։ Թուրքական թերթուկներից մեկը, որը լույս էր տեսնում 20,000 տպաքանակով, լույս տեսավ հանգարց 1955 թվականի սեպտեմբերի 6-ին, լույս տեսավ մոտ 300,000 տպաքանակով։ Մշտական տպաքանակը 20,000 է եւ մի օրում 300,000-անոց տպաքանակ, որտեղ այդ պրովոկացիոն լուրը զետեղվեց։ Նույն օրը սկսվեց հույների ջարդը։ 2 օր սեպտեմբերի 6-ին 7-ին թուրքական խրախճանք էր գնում։ Այստեղ 7 տասնյակից ավելի հունական եկեղեցիներ, բազում տասնյակ հունական դպրոցներ, հազարավոր խանութներ ու հունական օբյեկտներ ոչնչացվեցին, հրոճարակ դարձան, հազարավոր հույներ սպանվեցին ու վիրավորվեցին ձերքի հետ, ինչպես ասում են, թուրքերը անդրադարձան նաև մեզ, էրմենի գյավուրներին անդրադարձան եւ սա, ինչպես ասում են, պատերազմ չէր, օրը ցերեկով Թուրքիան արևմտյան աշխարհի մի մասը, ինչպես ասում են, իրականացրեց այդ ցեղասպանական գործողությունը։ Դրանից հետո հույների քանակը կտրուկ ընկավ, ներկայումս տարբեր տվյալներով 3-ից 5,000 Թուրքիայի Հանրապետությունում, հիմնականում Ստամբուլում, 80 միլիոնանոց պետություն կողքը կա Հունաստան պետություն, որտեղ կա 300,000-անոց թուրքական համայնք եւ Թուրքիայում 3,000 հույներ։ Ինչպես ասում են, մեկնաբանությունները ավելորդ են։ Սա բոլոր նրանց համար, ովքեր կուզենան այդ բոլոր էքսցեսները ցեղասպանական բարթել պատերազմ երևույթի վրա։ Պարոն Թադևոսյան, 1974 թվականին նույնպես աշխարհում պատերազմ չկար, հատկապես հունիսին։ Եվ Թուրքիան կայծակնային ձևով մտավ Կիպրոս եւ գրավեց կղզու 40%-ը եւ ցայսօր այն իր տիրապետության տակ է։ Դա աշխարհի աչքի առաջ։ Շատ ճիշտ է։ Հունիսի 20-21-ի գիշերը դա տեղի ունեցավ, մի փոքր նախապատմություն, շատ կարճ։ Մինչ այդ Կիպրոսում շատ սխալ քայլ կատարվեց, քաղաքական հրճակվեց Էնոզիս
Էնոզիս միավորում է նշանակում Կիպրոսը ով չգիտե, հունական մշակույթի, հունական էթնոսի, հունական քաղաքական կյանքի մի անբաժանելի մասն է։ Եվ անգլիական գաղութից այն դարձել էր անկախ պետություն երկու համայնքներով։ Գերակշիռ համայնքը դա հունական համայնքն էր եւ ավելի փոքր համայնքը թուրքական համայնքը։ Կար ավելի շատ փոքր հայկական համայնք, հիմնականում Նիկոսիայում էին բնակվում մայրաքաղաքում։ Էնոզիսի հայտարարումից անմիջապես հետո մի քանի ժամվա ընթացքում թուրքերը օկուպացրին 40%-ը եւ մինչեւ որս օկուպացված են պահում, օկուպացիայից հետո թուրքական անմիջապես բանաձևը մտավ ուժի մեջ, Անատոլիայի խորքերից թուրքեր բերվեցին, հազարավոր թուրքեր բնակեցնելու համար այստեղ, այնուհետև հռչակվեց Հյուսիսային Կիպրոսի թուրքական հանրապետություն, որը ճանաչվեց միայն Թուրքիայի կողմից, բայց սա ոչինչ չի նշանակում։ Արևմտյան Եվրոպան լինի դա Եվրոմիությունը, Եվրոխորհուրդը, ՆԱՏՕ-ն եւ այլն տնտեսական թե քաղաքական միավորումներ, բլոկներ բացահայտորեն բարեհաճ են վերաբերվում Թուրքիային։ Առևտուր լինի, ֆինանսական ինչ-որ գործարքներ լինեն եւ այլն։ Այդպես ձևականորեն նրանք կարող են 1000 տարի էլ չընդունել այդ պետության գոյությունը, բայց դե ֆակտո Հյուսիսային Կիպրոսը կազմում է Թուրքիայի հանրապետության մասը։ Սա էլ արևմուտքի, ինչպես ասում են, վերաբերմունքը։ Այսօր Սիրիայում կարծես թե տեղի է ունենում Կիպրոսի տարբերակը, բայց ոչ կայծակնային ձևով։ Թուրքիայի վարած քաղաքականությունը Սիրիայում կարծում եմ շատ նման է Կիպրոսին։ Առավել քան նման է։ Կիպրոսի տարբերակը, եթե բազմապատկենք 10-ով, 20-ով, 100-ով, դա կստացվի արդեն սիրիական տարբերակը։ Բանն այն է, որ թուրքերը վարում են նեոօսմանիզմի քաղաքականություն, նեոօսմանիզմ կարճ եւ հասկանալի օսմանյան կայսրության վերականգնումը բոլոր միջոցներով։ Առայժմ, ինչպես ասում ենք, ճակերտավոր քաղաքակիրթ, առևտուր, տնտեսություն, ֆինանսներ, արվեստ, մշակույթ, դպրոցներ, լեզու, իսկ երբ գալիս է պահը, դա վերաճում է քաղաքականի, իսկ դրանից այն կողմ արդեն մարտի դաշտն է ռազմականի։ Սիրիան դա թնջուկ է, Մերձավոր Արևելքը, որտեղ բոլորը բոլորի դեմ են, սկսած ռուս-ամերիկյան տանդեմից վերջացրած Սաուդյան Արաբիա-Իրան տանդեմը, բայց այստեղ կա մեկը, որը հետապնդում է ոչ միայն աշխարհաքաղաքական, ֆինանսական, տնտեսական, կազամուղը, նավթամուղը կանցնի Սիրիայի տարածքով, թե չի անցնի, շատ պարզ պրոզայիկ, այսպես նրանք ցանկություն ունեն հափրել, գրփել, պոկել Սիրիայից տարածք։ Այդ տարածքը պետք է լինի հյուսիսային Հալեպը, այն Հալեպը, որը երկրորդ քաղաքն է համարվում Դամասկոսից հետո, բայց Դամասկոսից մեծ է։ Դամասկոսը մայրաքաղաքն է, բայց ֆինանսատնտեսական մյուս բոլոր առումներով եւ այլն Հալեպն է համարվում։ Նրանք աչք ունեն Հալեպի վրա, հատկապես դարձյալ հայակենտրոն, դարձյալ Սուրիչի հայ գլխին։ Այստեղ պետք է ասել հայերը երկրորդ հերթին, որովհետեւ երբ մենք խոսում ենք արևմուտքի մասին, մի փոքրիկ անդրադարձ Ֆրանսիային։ Հայասեր Ֆրանսիան, որ տարբեր առումներով մինչև որսել մեր մտայնության մեջ, որպես հայասեր պետություն է գրանցված, իշարս բոլոր հակահայ դավաճանությունների, ստորությունների եւ այլն ունի երկու աղաղակող միջազգային իրավունքը խախտող ոտնահարող ստորություններ, դավաճանություններ, հիմա կասեք քաղաքականության մեջ ինչ դավաճանություն։ Նույնիսկ ամենի կեղտոտ երևույթ, ինչպիսին քաղաքականությունն է, կարմիր գծեր կան։ Ֆրանսիան անցել է այդ կարմիր գծերը։ Դրանցից մեկը 1920-ի ֆրանս-թուրքական համաձայնագիրն էր, նոր ծնվող քեմալական Թուրքիայի հետ շատերը ճոճում են Մոսկվայի պայմանագիրը 1921, Մոսկվա, մարտի 16 եւ այլն, Լենին, Աթաթուրք, դրանից առաջ ֆրանսիացիները սպիտակ ձեռնոցներով նրանք վաճառեցին Կիլիկյան, 160,000 գաղթականությունը Տերզորի անապատներից եկած բռնեց ուրեմն գաղթի ճանապարհը։ Մի շարք կետերում ինքնապաշտպանական հերոսամարտեր, մի խոսքով, այդ ամենը մեզ վրա նստեց եւս 30,000 զոհ։ 18-ից հետո Կիլիկիայում մենք ունեցանք մոտ 30,000 զոհ։ Երկրորդ դավաճանությունը եղավ երկրորդ աշխարհամարտի նախօրեին 39-ի հունիսին կնքվեց մի նոր ֆրանս-թուրքական պայմանագիր, որով Ֆրանսիան վաճառեց այս անգամ Ալեքսանդրետի սանջակը 5000 քառակուսի կիլոմետր, քիչ տարածք չէ։ Լղիմը երբ սկսեց իր պայքարը, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը 4400 քառակուսի կիլոմետր էր։
5000 քառակուսի կիլոմետր օրը ցերեկով անջատվեց Սիրիայից եւ նվիրվեց Թուրքիային։ Նպատակը կաշառել Թուրքիային, որպեսզի արդեն հորիզոնում երևացող երկրորդ աշխարհամարտում Թուրքիան լինի ոչ թե գերմանա-իտալական, այլ անգլո-ֆրանսիական բլոկի հետ դաշնակցած։ Բնականաբար դա որևէ դերակատարություն չունեցավ, բայց ես այստեղ մի բան եմ ուզում ասել, այս մասին խոսվել է բազմիցս։ Մի այլ բան, որ գրեթե չի խոսվել։ Երկրորդ համաշխարհայինի ավարտից հետո եղավ Պոցդամ, հետո Նյուրնբերգ եւ Եվրոպայի քարտեզը վերաձևվեց։ Այն էլ ինչպես վերաձևվեց։ Գերմանիան պարտվել էր Ճիշտ է, սովետական միությանը արգելվեց մտնել Թուրքիա, սովետական բանակը պատրաստում էր, ինչպես ասում են, դաս տալ Երրորդ Ռայխի ոչ պաշտոնական դաշնակից Թուրքիային։ Դուք ասացիք Տիկին Հասմիկ, որ 300,000-անոց բանակ էր կանգնած, այո, Ստալինգրադի անկումից եւ Բաքվի գրավումից հետո բնականաբար այդ հեղեղը մտնելու էր Անդրկովկաս, առաջին հերթին Հայաստան եւ հետագայում, ճիշտ է, տնտեսական թուրքերը, քաղաքական եւ այլն տարբեր խնդիրներ ունեին կոմունիկացիոն, բայց առաջին թիվ 1 հարցը թերևս դա հայության ոչնչացումն էր։ Եվ հետո եթե նույնիսկ Ադոլֆ Հիտլերի մի բղավոցից հետո նրանք պարբեին Անդրկովկասը Հայաստանը, թուրքերը պետք է ասել, որ իրենց խնդիրը կատարած կլինեին։ Հայկական էթնոս էլ չէր լինի Անդրկովկասում։ Վերաձևում էր գնում ակտիվ Լեհաստանի, Գերմանիայի սահմանների, Չեխոսլովակիայի, Ֆրանսիան որպես հաղթող պետություն Գերմանիայի կապիտուլյացիոն ակտի տակ դրված են 4 ստորագրություններ, ահեղ ամբողջ աշխարհը սարսափեցրած Գերմանիայի պարտության ակտի տակ նաև Ֆրանսիայի ստորագրությունը կար։ Ֆրանսիան հո կարող էր ետ բերել Ալեքսանդրետը, պահանջել Թուրքիայից, որ քո աճպարարությանը կար ժամանակ, հիմա այդ ժամանակը սպառված է։ Դու պետք է սուսուփուս մեզ հանձնես։ Ֆրանսիան սովետական միություն չէր, բոլշևիկյան պետություն չէր, որպեսզի ամերիկացիները լկտիաբար հայտարարեին հայկական դելեգացիայի երեսին, որ այն չափով, որ չափով ասեն Կարսը կանցնի հայկական հողերը կանցնեն խորհրդային Հայաստանին, այդ չափով Ստալինյան Ռուսաստանը կուժեղանա, Ստալինյան սովետական միությունը։ Դա Ֆրանսիան էր, կապիտալիստական Ֆրանսիան, արևմուտքի խոշոր տերություններից մեկը։ Ֆրանսիան 1939-ի իր ստորությունը ամրապնդեց 45-ին եւ 46-ին իր անգործունեությամբ։ Նրանք եթե միանային Անգլիայի հետ, Ամերիկայի հետ եւ պահանջեին, Թուրքիան քանի գլխանի էր, որ ետ չտար այդ 5000-անոց Ալեքսանդրետի սանջակը։ Իսկ այդ սանջակը տարածք չէր միայն կամ ֆրանս-թուրքական գործարքի արդյունք։ Մոտ 50,000 հայեր էին բնակվում այստեղ։ Դա 39 թվականին, ովքեր ամեն ինչ թողած ոտաբոբիկ ավտոմեքենաներով, ով ինչպես կարող էր, իրենց նետեցին Սիրիայի տարածքներ Թուրքիայի կողմից չզավթված եւ Լիբանան։ Պարպվեց, իսկ եթե դա լիներ, այդ 50,000-ը միգուցե հիմա 500,000 դարձած կլիներ։ Հիմա վերադառնանք հայկական գործոնին։ Այո, քրդերի պարագայում թուրքերը իրականացրել եւ իրականացնում են, հույների պարագայում, Սիրիայի պարագայում ես ասացի, որ եթե ամերիկան քաղաքականություն է, աճպարարությունն է, ռուսները նույնը, իրենց շահերը, Սաուդյան Արաբիան նույնը, Իրանը նույնը, կրոնական, քաղաքական եւ այլն, միակ պետությունը, այստեղ եթե հաշվենք մոտավորապես 10 երկրներ ակտիվ քաղաքական շահեր ունեն։ 10, ոչ պակաս, մերձավոր արևելյան բոլոր այդ պետությունները, Անգլիա, Ֆրանսիայով սկսած, Ռուսաստան, Միացյալ Նահանգներով վերջացրած։ Միակ պետությունը, որ հողային հավակնություններ ունի, դա եղել եւ մնում է Թուրքիան։ Բացի ընդհանուր տնտեսական կոմունիկացիոն շահերից եւ այլն, այստեղ նաեւ մեր հայկական հարավային ստրատեգիական այդ գոտու հարցն է, ստրատեգիական գոտի ասելով ես նկատի ունեմ հայկական այն բեկորները արևմտահայության, որ Պարսկահայաստանից եւ Պարսկաստանի հայաբնակ շրջաններից, սա էլ պետք է ասել, կա եւ Պարսկահայաստան եւ հայաբնակ իրանական գավառներ, քարտեզ գոյություն ունի վերջո։ Իրանահայություն գոյություն ունի, իրաքահայություն գոյություն ունի, սիրիահայություն եւ լիբանանահայություն։ Սա հարավային ստրատեգիական գոտին է, որը մեր քաղաքական մտքի համար, եթե իհարկե նա ուշադրություն դարձնի այդ գործոնին, շատ կարեւոր է։
Շատ։ Հատկապես սիրիականը եւ Շատ։ լիբանանյանը։ Որովհետև նրանք ակտիվ են բոլոր առումներով, ֆինանսատնտեսականով, սկսած լեզվով, ամենամաքուր հայերենով խոսում են Սիրիայում եւ Լիբանանում։ Եվ հայկական դատը նրանք են հատկապես միշտ օրակարգում պահում։ Ի վերջո Սփյուռքի մայրաքաղաքը ոչ պաշտոնական Տապեյրութն է։ Ես չգիտեմ որևէ այլ համայնքի դուրը կգա, թե չի գա, ովքեր ավելի շատ փող ունեն, ովքեր ավելի շատ քաղաքական ազդեցություն եւ այլն, բայց Բեյրութը եղել եւ մնում է ողնաշարը, ճիշտ է մաշված, մի քիչ բարակազնի հարած, բայց այնուամենայնիվ։ Այն նրանք կամուն տվեցին իրանահայությունը, չխորանանք այստեղ օրեցօր հալվում է եւ երևի 5 տարի հետո, 10 տարի հետո իրանահայություն չմնա։ Մաշվում է ամսե ամիս, տարեց տարի։ Սա հատուկ խոսակցության առարկա է։ Իրաքահայությունը դարձյալ կամուն տրվեց շնորհիվ ծոցի պատերազմի ամերիկացիների այդ խելագարության, հերթը եկավ Սիրիահայության, իսկ Սիրիահայության հետ նույն նավակում նստած է նաև Լիբանանը։ Եթե Սիրիայում պետությունը չմնար, շնորհիվ Իրանի եւ ռուսների աջակցության, այստեղ ես լիովին նրանց կողմում եմ, ինչու։ Եթե Իսրայելը, Ամերիկան ամեն անգամ ասում են, մենք այստեղ ունենք քաղաքական շահեր, մենք այստեղ ունենք տնտեսական շահեր եւ այլն, ես էլ իմ հերթին կասեմ, մենք էլ այստեղ ունենք ազգային ստրատեգիական շահեր, ով հայկական համայնքին լավ է նայում, նա իմ աչքի լույսն է, տվյալ դեպքում խոսքը սիրիական պետության մասին է։ Ռուսները օգտեցին այդ պետությանը, ապրեն ռուսները, թուրքերն են դեմ, գրողի ծոցը կորչեն, նույնը Սաուդյան Արաբիան եւ այլն։ Ինձ իմ 100,000-անոց գաղութն է հետաքրքրում, որը ես կուզենայի, որպեսզի հետագայում դառնար 2 կամ 300,000-անոց հայություն, կամ ներկայիս 70-80 կամ 100,000-անոց Լիբանանահայությունը դարձյալ 4 միլիոն դառնար։ Սիրիահայության կործանումից հետո հերթը երևի Լիբանանահայությանը կգա։ Լիբանանահայությունը տաշեղի նման փոքրիկ պետություն է 10,000 քառակուսի կիլոմետր, փոքր ռեսուրսներով, եթե Սիրիան չդիմանար, բայց փառք Աստծո, ինչպես ասում են, սիրիական պետությունը հաղթահարեց ճգնաժամը եւ գործը գնում է դեպի հաղթանակ։ Այլ խոսք, թե հայկական 100,000-անոց համայնքը կվերականգնվի, չի վերականգնվի եւ այլն։ Որպեսզի չխորանանք Թուրքիայի հակահայ այլ գործողությունների մեջ, ընդամենը 2 թիվ։ Մեծ եղեռնից հետո սա 90-95%-անոց ճշգրտված թիվ է, եղեռնազարկ հայերի թիվը Թուրքիայում 18 թվականին Օսմանյան, հետագայում Քեմալական Թուրքիայում կազմում էր 600,000։ Հիշենք, եղեռնից հետո 600,000։ Ներկայությունը 10 անգամ պակաս է։ Անցել է 100 տարի, 600,000-ը ոչ միայն չի աճել, ոչ միայն չի մնացել նույնը, այլ 10 անգամ հիմա հայերի թիվը 60-70,000 է եւ տարեց տարի թուրքահայ համայնքը հալվում է, որովհետեւ նրանք պատանդի կարգավիճակում են։ Թուրքերը երբ ուզենան, ինչ ուզենան նրանց գլխին կանեն։ Նրանք ոչ թե երկրորդ տեղում քրդերն են, նրանք 3-րդ, 4-րդ տեղում են։ Հայերի հանդեպ կա սարսափելի վատ վերաբերմունք եւ նրանք իրենց փրկությունը գտնում են Գերմանիայում, Ֆրանսիայում, Միացյալ Նահանգներում կամ չգիտեմ ուր։ Սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է լուր, ինչպես ասում են, առանց հարայ հրոցի ընթացող ցեղասպանության մասին։ Հայկական էթնոսը չգիտես ուր է հոսում, չգիտես ինչպես է գոլորշանում։ Սա ինչ է։ Եվ վերջապես ընդհանուր հայտարարի բերենք, շատ հետաքրքիր է, թուրքական տարբեր ռեժիմներ, Աբդուլհամիդ II, երիտասարդ թուրքերի իշխանությունը, տասնամյա եւ Քեմալական Թուրքիայի ջանքերը։ Ինչու նրանք գործը պետք է 90%-ով կատարեն եւ 10%-ի վրա կանգ առնեն։ Այդ որ տրամաբանությամբ առողջ տրամաբանությունը հուշում է, որ նրանք ոչ միայն ետ չեն գնա եւ հայկական էթնոսին տեղ չեն տա, միթիս հողել տեղ չեն տա, այլ հնարավոր է ավելին անեն, հնարավոր է այդ 10%-ն էլ նրանք կատարեն եւ հանգիստ շունչ չքաշեն։ Պարոն Թադևոսյան, այժմ մեր սխալների մասին։ Այս զրույցի ընթացքում անհնար է շրջանցել հայ-թուրքական կոչվող հայտարարակ արձանագրությունների թեման, որով 2009 թվականին մեր ձեռքով ուղղակի պղծեցինք Յաթաղանի զոհ դարձած ավելի քան 2 միլիոն հայերի հիշատակը եւ ապականեցինք մեր պատմությունը։ Եվ ինչպես էին այն ժամանակ ոմանք իբր պատմաբաններ, քաղաքական գործիչներ եւ ուրիշներ փրփուրը բերաններին ջատագովում այս անբարո խաղը։ Իսկ երբ այս տարի մեր իշխանությունները պաշտոնապես չեղել հայտարարեցին այն, ոչ մեկի ձայնը ծպտունը չէր լսվում։ Այն ժամանակ ասել եմ, այսօր էլ կրկնում եմ, որ այդ արձանագրությունները գրողի ծոցն ուղարկելու համար ունենք կամ ունեինք միայն մեկ բնական դաշնակից։
Թուրքիայի Գորշ գայլերի կուսակցությունը, որի համար մեր որոշ գիտուններ ինձ կշտամբեցին։ Բայց ժամանակը ցույց տվեց, թե մեզանից ով էր ճիշտ։ Այդ արձանագրությունները կոչվածը ինձ համար 21 թվականի ռուս-թուրքական խայտառակ գործարքի շարունակությունն էր, այս անգամ մեր ձեռքով։ Դրա համար էլ այդ խարանը կարծում եմ երբեք չի ջնջվելու մեր ճակատից, երբեք։ Գուցե ոմանք ասեն, ինչ կապ ունեն դրանք այսօրվա թեմայի հետ։ Ասեմ, շատ ուղղակի։ 2015 թվականի ապրիլի նախօրեին էլ հայ քաղաքական ղեկավարները, որոնց թվում Թուրքիայի մեջլիսի անդամներ Զոհրաբը եւ Վարդգեսը, մերօրյա քաղաքական գործիչների պես էին մտածում։ Նրանք նույնպես չգիտեին, որ քաղաքականություն կոչվածը թելադրում է կամ ենթադրում է մի շարք ոլորտների, եթե ոչ գերազանց, գոնե բավարար իմացություն, եւ ոչ միայն։ Թուրքին այդպես էլ չենք ուզում ճանաչել։ Ինչով մեր երեկը նման չէ այսօրվան։ Ինչու դաս չենք քաղում հենց մեր սխալներից, պատմությունից։ Սա ինչ է նշանակում։ Չենք ուզում, միգուցե դա զուգորդվի նաև չենք կարողանում։ Սա էլ դες ինչու թվում է, որ նրանք բոլոր այդ ելևէջներին հայ-թուրքական հարաբերությունների ծանոթ են եւ չեն ուզում, միգուցե նաև անծանոթ են, միգուցե նաև քաղաքական անգրագիտության հետ պատմական էլեմենտար կենցաղային անգրագիտություն կա, որը փարատել է պետք։ Սա ինչպես ասում են որպես կատակ։ Իսկ այո, այդ պրոտոկոլները, արձանագրությունները, դրանք խայտառակություն էին, կարճ ասեմ, մի բան էր պահանջվում դրանք կնքելու համար։ Հայ-թուրքական հարաբերությունների վատ իմացություն։ Հիմա բոլորը դարձյալ մեր արևմտամետ արևմուտքով հիացած արևմուտքի հայ բնակալեզների աշխարհագրորեն մենք հարևան ենք եւ այլն, ինչպես կարելի է հավերժ իրար թիկունքով կանգնած մնալ։ Մենք թիկունքով չենք եւ հետո կացին առաջինը մենք չենք բարձրացրել, նրանք են բարձրացրել, այստեղ ինչ է մնում անել մեկին, որի գլխին կացին է բարձրացված։ Այդ կացինը թող անմիջապես երրորդ բանակը չկարծեն։ 93-ին դուք ասացիք Տիկին Հասմիկ, որ սահմանը փակվեց, բայց տնտեսապես էին ուզում խեղդել։ Նրանք սպասում են, թե երբ պետք է ի վերջո Հայաստանը հայաթափվի, կամ հասնի այն կրիտիկական պահը, այն կետին, երբ հնարավոր լինի 1000 ներողություն վրա տալ երկու կողմից, անցնել Ախուրյանը եւ անցնել Արցախ թուրքական ադրբեջանական ռազմաճակատի գիծը։ Առայժմ փառք Աստծո այդ կետից մենք հեռու ենք եւ չեմ կարծում, որ երբևէ այդ կետը հասու լինի թուրքական կողմին, մեծ Թուրքիային եւ փոքր կրծեր Թուրքիային, Ադրբեջանին։ Հիմա կոնկրետ այդ պրոտոկոլներով մենք ինչ էինք ուզում նախ կողմնակիցները աշխարհին ցույց տալ, որ մենք բաց ենք, որ մենք ձեռք ենք մեկնել եւ մեր ձեռքը չպետք է օթում մնա, բայց այստեղ մի այլ վտանգ կար։ Թուրքերը քաղաքականության մեջ ներդրած $1 փոխարեն վերցնում են, եթե ուրիշ տեղ 2-3-ը, սրանք 10 են վերցնում։ Էն էլ հայերից պարագայում։ Նրանք ուզեցան դրա միջոցով սողոսկել Մինսկի խումբ։ Սողոսկել Անդրկովկաս արդեն վաղուց սողոսկել են եւ ռազմաքաղաքական Ադրբեջանում վխտում են արդեն հարյուրավոր հազարներով թուրքական այո ռազմական խորհրդականները Վրաստանը առայժմ ֆինանսատնտեսական առումով է հայտնվել Թուրքիայի երախում եւ գրեթե վասալի վիճակում է արդեն գրեթե այդ կարգավիճակում է հետո տեսնենք այնպես որ պանթուրքիզմի հեղեղը ոչ միայն մեզ կարող է շրջանցել Ատրպատականի վրայով հարավից այլ նաեւ հյուսիսից մենք շատերս ասում ենք մեր կոկորդն է Սյունիքը Նժդեի պահած պահպանած Սյունիքը Պարսկաստանի հետ դա կարող է փակվել առաջին հերթին կարող է փակվել Մարնեուլը Առաջին հերթին սադարակը կարող է քաղաքականությունը գիտեք այնպիսի կերմաններ վիրաժներ ունի որ որևէ քաղաքագետի մտքով իսկ անցնել չի կարող 24 ժամ կարող է ամեն ինչ արմատականորեն փոխվել շատ կտրուկ ձևով եւ մեր դեմ փակվի հյուսիսային ճանապարհը մնանք դարձյալ ինչպես 90-ական թվականների առաջի կեսին էր Սյունիքի հյուսին Պարսկաստանի հյուսին սա էլ կարող է լինել ել չեմ ասում Աստված չանի եթե երկու դռները փակվեն այդ տոլերանտությունը, դեմոկրատ Երևանը, արևմուտքի մեր քաղաքական շահերը, որոնք էին, դրան կնքելուց հետո բացվեց հայ-թուրքական սահմանը, լավացան հայ-թուրքական հարաբերությունները, որևէ առումով Թուրքիան իր հակահայկական, ինչպես ասում են, շմոլքը նվազեցրեց քաղաքական, քարոզչական, մշակութային բևերում, ոչ եւ դարձյալ ոչ, պարզապես իսկն ասենք, մենք գտանք, որ
այդ ծիծաղելի վիճակից ուրիշ բառ ես չեմ գտնում։ Ամոթալի խայտարակ, այս ծիծաղելի վիճակից պետք է դուրս գալ։ Ամեն մեկը իր շահերն է հետապնդում։ Մեր շահը ո՞րն էր, որը այդպես էլ մենք այս մի քանի տարվա մեջ չգտանք։ Լավ է ուշ, քան երբեք սխալի կեսից շուռ եկողը շահել է։ Բայց ապագայում մենք դասեր քաղելու ենք։ Մենք 18-ից դասեր չքաղեցինք, 20-ից ռուս-թուրքական պայմանագրից, Կարսի պայմանագրից, մյուս այդ բոլոր թուրքական քայլերից, կիսաքայլերից մի փոքր անդրադարձել եմ ուզում անել Թուրքիայի խաղաղ ընթացող քաղաքականությանը, հայակերական հայերի հանդեպ ցեղասպանության, Ղազախստանին անդրադառնալ։ Մեր մեծ հայ ժողովրդի բարեկամ Նուրսուլտան Նազարբայևը, ոմանք հիշում են ԵՏՄ-ի հայտնի այդ նիստի ժամանակ բավական հուզվեց այդ քաղաքական մեծ գործիչը, երբ իմացավ, որ Հայաստանը պետք է դառնա անդամ եւ այնուհետեւ նա կտրուկ դրեց, թե բայ դեպքում Հայաստան-Արցախ սահմանը ով պետք է վերահսկի։ Սա թողնենք մի կողմ, խոսակցության առանձին առարկա է։ Վերջերս Նուրսուլտան Նազարբայևը արտաքինից մի քանի անդրադարձեր եղան Ռուսաստանում, բայց Հայաստանում որքան էլ տարօրինակ էր, շատ տարօրինակ էր անդրադարձ չեղավ։ Նրանք կիրիլիցայից ռուսական այբուբենից անցում կատարեցին լատինիցային, լատինական այբուբեն վերցրեցին։ Սա գիտեք ինչ վիթխարի շրջադարձ էր։ Ընդ որում խոհուն աչքը, տեսնող աչքը կնկատեր, թե նա եթե օրական 1-2 անգամ էր Կրեմլի հանդեպ իր հավատարմությունը հայտնում, հանկարծակի դա սկսեց օրական 10-ից 20 անգամ հայտնել։ Շատ լավ իմանալով, որ դա կտրուկ շրջադարձ է դեպի Թուրքիան։ Ղազախները հանգիստ կարող են արդեն կարդալ թուրքական ամեն ինչ, լսել հասկանալ թուրքական ամեն ինչ եւ նույնը թուրքերը ղազախական ամեն ինչ։ Այլ կերպ ասած, երրորդ Թուրքիան է ղազախական, որը միավորելու է թուրքերի նախկին հայրենիքը եւ կապող օղակ է լինելու Ղազախստանի եւ Չինաստանի թրքության միջև։ Մեծ Թուրանի ճանապարհին։ Մեծ Թուրանն է կամած ծովահրեշի, ինչպես ասում են, Սուզանավի նման բարձրանում։ Իսկ եթե բարձրանում է, ինչ է, այդ Մեծ Թուրանում տեղ գտնվելու է հայերիս համար, ովքեր պատմություն չգիտեն, թող ասեն, որ կգտնվի, ինչ կա, որ միավորված ազգերի կազմակերպություն կա, ՆԱՏՕ կա, Թրամփ կա, Պուտին կա, այդ ամենը կային նաև 15 թվականին, գիտեք, բայց դրանք չտեսնելը շատ մեղմ ասած մեզ պատիվ չի բերում։ Կույրին եւ ծանծաղամիտին տեղ չկա քաղաքականության մեջ։ Ի վերջո, պարոն Թադևոսյան, որոնք են վերջին այս 103 տարվա դասերը, ասում եմ 103 նկատի ունենալով 1915-ից հետո։ Դասեր շատ կան, բայց ամենակարևոր դասը 24 ժամ 365 օր մշտարթուն թիվ 1 պատրաստություն ռազմական լեզվով ասած լինելն է, որովհետև երկու Թուրքիաների ենք սահմանակից եւ նրանք ովքեր շատ թե քիչ ծանոթ են մեր պատմությանը եւ մեր այսօրվա իրադարձություններին, այսօրվա ասելով Արցախյան ուրեմն պատերազմը նկատի ունեմ եւ յետ պատերազմյան իրադարձությունները, զարգացումները, նրանք պետք է իմանան, որ մշտարթուն, ընդ որում մի շատ կարեւոր նկատառում, շատերը երկնային մանանայի նման, երկնային մանանա ոչ պակաս սպասում են հայ-ադրբեջանական հաշտության պայմանագրին։ Մինսկի խումբ եւ այլն ով ինչ կտա, նրանք կճանաչեն Արցախի անկախությունը, մենք 5 իրեն շրջանները կզիջենք, թե չենք զիջի, կարևորը դա չէ։ Նրանք սպասում են սրտատրոփ այդ պայմանագրին, ես չեմ սպասում։ Ինչու՞։ Այդ պայմանագիրը եթե այսօր էլ կնքվի, նրանք եթե հարկ եղած պահը եկավ, մեկ գիշերվա մեջ կհնարեն 5 շատ կարևոր պատճառներ, արշալույսին հարձակման կանցնեն եւ գրողի ծոցը կուղարկեն այդ հայ-ադրբեջանական կնքված, վավերացված եւ գերտերությունների երաշխավորությունը ունեցող պայմանագրերը։ Ինչու եմ այսպես ասում, սա անպագորգոր չի։ Շատ թե քիչ պատմություն իմանալ է պետք, որպեսզի մենք վստահենք հայ-ադրբեջանական։ Պայմանագիրը կնքվեց հաջորդ օրը, հաջորդ տարին, 10 տարի հետո չեմ կարծում, որ ռազմաճակատի գիծը դառնա հայ-ադրբեջանական սահման։ Նրանք այնքան են վառված, այնքան են
մոլորված, այնքան են շվարած եւ այնքան են գազազած հայերի այս ըմբոստությունից, թե ինչպես 1000 տարվա մեջ հայերը ջարդեցին թուրքերին, ետ շպրտեցին, հող ետ բերեցին։ Մենք դրանց քթիցը կբերենք, բայց չեն կարողանա։ Պարզապես մենք պետք է այդ մի տասը գոնե յուրացրած լինենք։ Մեր զրույցի ավարտին, պարոն Թադևոսյան, ցավով ուզում եմ մեկ անգամ եւս կրկնել, որ թուրքական ապրանք ներկրող, թուրքական ապրանք գնող, թուրքյաներուն բախտ որոնող հայանուն արարածներին եւ նմաններին այս եւ այլ հաղորդումներ դժբախտաբար ոչինչ չեն ասում։ Սիրելի հայրենակիցներ, դուք լսեցիք Հետհարուրամյա վերլուծություններ հաղորդաշարի հերթական 103 տարի անց թողարկումը։ Մեր ձայնասրահում էր ռազմական պատմաբան Ռաֆայել Թադևոսյանը։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն ակունք ռադիոհանդեսից, հեղինակ Հասմիկ Գուլակյան։